Ողջունում եմ ձեզ, հարգելի ներկաներ։ Այսօր եւս մեկ անգամ մի շատ լուրջ խնդրի առաջ ենք բախվում, խնդրից ենք խոսում՝ պարենային անվտանգություն։ Հասկանալով, որ պարենային անվտանգությունը Հայաստանի Հանրապետությունում շատ վատ վիճակում է ու առավել վատացավ, վատթարացավ երևի 18 թվականից հետո, հիմնականում այս կառավարության ապաշնորհ քաղաքական վիճակից, քանի որ նրանք, չհասկանալով որոշ հարցեր, բռնեցին եւ լուծարեցին ամենաառաջինը գյուղ նախարարությունը, որը որ մեծ դեր ուներ մեր պարենային անվտանգության համար։ Դրանից բացի, տիկին Անահիտը նշեց, որ մենք ցորենի սակավ պաշարներ ունենք, մենք գիտակցում ենք, որ Արցախը մեր միակ ցորենի շտեմարանն էր, որովհետև այնտեղի հողերը բերի էին, այնտեղ ավելի շատ մշակաբույսերից ցանվում էր ցորենը եւ մատակարարվում էր Հայաստան։ Հիմի Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք բավականին հողեր, որը որ չի մշակվում, եւ չկա նմանատիպ մասնագետներ, որոնք որ կգնային, ոնց են ասում, կհետևեին կամ ճիշտ ուղու վրա կդնեին ժողովրդին, որ մենք հետագայում ունենայինք մեր ցորենի պաշարները մեր խնդիրները լուծելու համար։